Ողջունում եմ բոլորիդ, սիրելի մարզիկներ և ծնողներ։ Ուզում եմ խոսել մի շատ տարածված հարցի մասին։ Այսօր ապրում ենք մի այնպիսի ժամանակներում, որ մենք ուզում ենք ամեն բան շատ արագ լինի։ Եվ շատ ծնողներ, նաև շատ մարզիկներ մարտարվեստ ընտրելու համար երբեմն մտածում են հեռու ճանապարհ չանցնեն, բայց այնինչ միշտ չէ, որ այդպես կարող է լինել։ Լավ բաները միշտ հեռվում են լինում, եւ ակամա ես հիշեցի Աստվածաշնչից Սողոմոն իմաստունի մի պատմություն, թե ինչպես թագուհիներից մեկը երկար ճանապարհ պետք է անցներ, որպեսզի գար լսեր Սողոմոն իմաստունին։ Եւ սիրելի ծնողներ, միշտ հիշեք, որ երբեմն լավ բաները թաքնված են լինում հեռվում, եւ մարտարվեստում էլ նույնն է։ Մենք կարիք ունենք ճանապարհ անցնելու եւ այդ ճանապարհը անցնելով գնահատել այն մարզումները, որով մենք զբաղվում ենք։ Ի վերջո, ես էլ այսքան ճանապարհ կտրեցի, եկա, որպեսզի այս գեղեցիկ տեսարժան վայրից կարողանամ խոսել այս թեմայի շուրջ։